2014 թվականի սեպտեմբերի 11-ին եղավ նախագահի հանձնարարականը, որպեսզի որոշակի մեղմացիչ փոփոխություններ լինի վարչական իրավախախտումների համակարգում։ Անցավ, այսինքն, մի 5 ամիս, 6 ամիս եւ մենք ականատես ենք լինում այդ ամբողջ հանձնարարականի ընդամենը 1 բաղադրիչի մասնակի բավարարմանը։ Եվ իհարկե մեր նախաձեռնությունը բավարարված չի այս փոփոխություններով։ Եվ առարկություններ չունենք, բայց լրացումներ ունենք եւ պահանջում ենք, որպեսզի այդ նոր օրենսգիրքը կազմվի նոր օրենսգիրք վարչական իրավախախտումների վերաբերյալ եւ այդտեղ ներառվի բոլոր այն բաստողումները, որպեսզի մենք ունենանք կանոնավոր երթևեկություն մեր հանրապետության տարածքում։ Մասնավորապես այդ բալային համակարգը, որ ներդրվեց, որպեսի նվազ խախտումների համար մարդիկ չտուգանվեն, այսինքն գիստ տրորել կամ ոչ վտանգավոր խախտումների համար ստանան նախազգուշացում, դա հիմա կիրառվում է արդեն, այսօրվանից կիրառվում է։ Ոչ միտումնավոր խախտումների վերաբերյալ։ Դա այնպիսի տպավորություն է, որ մարդ կարող է վճարել եւ անվերջ խախտումներ անել, ոնց որ նախկին մենք ունենք անսահման անբարեխիղճ վարորդներ եւ զսպում մեխանիզմը այն էր, որ պետք է սահմանափակում մտցնել։ Նախ կարելի էր զրկել տվյալ վարորդին, անբարեխիղճ վարորդին 6 ամսով կամ 1 տարով։ Տպավորությունն այն է, որ մարդիկ կարող են վճարել 1 միլիոն դրամ, 2 միլիոն դրամ եւ շարունակել խախտումներ իրականացնել։ Այն չափորոշիչները հստակ ձևակերպված չեն, չափորոշներ չկան։ Բալային համակարգը մեր նախաձեռնության առաջարկությունն էր, հենց որ պետք է լիներ բալային համակարգեր։ Սակայն այդ մի րոպե ավելացնեմ, դուրս մեր գրպանից հիմնադիր խորհրդի անդամ Արսեն Պետրոսյան, ուրեմն բալային համակարգը ի սկզբանե մեր հայ իրականության մեջ դա մեր առաջարկությունն է եղել եւ պետ ավտոտեսությանը բազմիցս բարձրաձայնել ենք տարբեր ասուլիսներում։ Մենք հեծանիվ չենք հայտնագործել, դա Եվրոպայում նախկինում կիրառվող բան է, ուղղակի մեր իրականության մեջ մենք ենք առաջարկել։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, մինչև համակարգում համակարգային փոփոխություններ չլինեն, մենք սա նայում ենք որպես նույն գործընթացի շարունակություն։ Այսինքն, եթե նախկինում այդ գծերը տրորելու համար ուրեմն 5000 դրամներ էին տուգանում, հիմա ուղղակի բավարարվելու են նախազգուշացումով։ Բայց պատկերացրեք, որ շարունակական նույն բնույթն է տեղի ունենալու, ինչի համար եմ ասում, եթե մի գործունեության մեջ կա ուրեմն ձեռնարկատիրական մոտեցում եւ սուբյեկտիվիզմ, սուբյեկտիվիզմը նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր նստած են համակարգի այն կողմը եւ խախտումներն են արձանագրում, մենք դա համարում ենք, որ օբյեկտիվ գործընթաց չի լինի։ Այսինքն, այս համակարգում պետք է համակարգային փոփոխություններ լիներ եւ այդ գործընթացները, որ մենք առաջարկում ենք նախկինում, արդարադատության նախարարությունը ոչ մի շահագրգիռ կողմի չի հրավիրել այդ օրենքը քննարկելու, այսինքն ոչ մեր նախաձեռնությունը, ոչ տարբեր վարորդների իրավունքներով զբաղվող հասարակական կազմակերպություններ չեն հրավիրվել եւ այդ օրենքը միակողմանի պետ ավտոտերության եւ արդարադատության նախարարության գրասենյակում է գրվել, բայց դա չի քննարկվել հանրային, այսինքն շահագրգիռ կողմերի հետ։ Դրա համար մենք գտնում ենք, որ այդ օրենքում բազմիցս բացեր կան եւ դա ընթացքում պրակտիկայում մենք կհամոզվենք դրանում, համոզված եմ, եւ կավելացնեի այստեղ նաեւ մի պահ, որ այդ որոշակի խստացումները ոգելից կմիջ կօգտագործելու եւ այլ, դա մենք նորմալ ենք դիտարկում, այո, դա այտենց էլ պետք է լիներ, դրական բաներ էլ կան, այս չի, որ մենք միայն բացականն ենք տեսնում, նաեւ դրական բաներ կա այս ամեն ինչի մեջ։ Ինչ վերաբերվում է համաներմանը, ինչ տեղի ունեցավ, միթե էս մեր փողոցները լայնացան, էս գծերը ինչ որ կարճացան, չգիտեմ ինչ եղավ, թող մարդկանց, որոնք միլիոնների հասնող տուգանքներ ունեն, թող առաջարկեին նաև ոչ թե մայր գումարները վճարեն այդ դահակի բաները հանած,
Այն է բողոքարտման մեխանիզմը ցնեին, թող մարդիկ այդ մի ռոպեն, որ նախկինում տաքսու վարորդները կամ ցանկացած մեքենա մարդը նստածել կամ միջացել, եւ դա արձանագրվել է 5000 դրամի խախտում որպես երկրորդ շարք կանգնելու համար, թող մարդկանց դրանց բողոքարտման հնարավորությունը տան, նաեւ որպեսզի այդ միլիոններից մարդիկ որոշակի ուրեմն այդ բաժից դուրս գան։ Ավելացվել են, չեմ կարող շղթել, ավելացվել են թելադրող նշանները խաշմերուկներում, լիարժեք չի քաղաքում դա իրագործված, բայց ավելացել են կենտրոնական մասերում կան թելադրող նշաններ։ Այնինչ 6 ամիս առաջ ընդամենը 3-4 խաշմերուկ կար, որտեղ թելադրող նշաններ կար։ Մեզ ասում են, որ դա շատ մեծ ծախսերի հետ կապված է, չնայած եթե հաշվենք քանի միլիոն դոլարներ է տարեկան այդ տուգանքներից գոյացել։ Եվ այստեղ ամենակարևոր խնդիրներից մեկն է, որ օրենքի բարենպաստ ընթացքը ունի հետադարձ համաներման ուժ ըստ մեր սահմանադրության։ Եվ արդյոք նախկինում կատարած խախտումները համաներում կհայտարարվի դրանց այդ նույն խախտման համար։ Ասենք երկրորդ երթևեկելի գոտում, եթե վարորդը ուղևոր էր իջացնում, նախկինում ինքը տուգանվել էր, իսկ այսօր դա օրենքով ամրագրված է, եւ 1 ռոպե կարող է ինքը մանր տալ միջև այդ ուղևորը իջնի կամ բան։ Արդյոք համաներում կտարածվի նաև նախկինում կատարած նրան խախտումների։ Մեկնաբանություններ դեռ չկան օրենքին, հանրությանը իրազեկված չի հանրությունը, ինչի իրավունք ունի, ինչ իրավունք չունի ինքը։ Շատ ներողություն, մի կարևոր պահ եմ ասեմ։ Տեսեք, ժամանակավորապես հիմա դադարեցվել է վերահասյավորման պրոցեսը, այսինքն մոտ 7-8 ամիս առաջ մարդիկ գնում էին, եթե իմ մեքենան նաև իրավունք ունի վարելու իմ ընկերը որոշակի հատվածում, մենք գնում էինք պետավտոտերություն եւ վերահասյավորում էր տեղի ունենում, այսինքն այդ ակտերը գնում էր ընկերոջս հասցեի վրա։ Հիմա ի՞նչ է տեղում, ո՞նց են իրանք հաշվելու այս բալային համակարգը։ Կամ ասենք մի տիկնոջ անունով է այդ մեքենան, վարում է նրա տղան, տիկինը չունի ուրեմն վարորդական իրավունք, տղան է վարում, ի՞նչ է այդ տիկնոջ վրա է գնալու այդ բալային համակարգը կիրառվելու, ո՞նց է դա լիքը արձականներ կա, որ դա պրակտիկայում կհամոզվենք ի՞նչ է տեղի ունենալու, այդ վերահասյավորումը կոնկրետ դադարեցված է հիմա, այդ բալային համակարգը կամ այդ ում վրա են կիրառելու։ Մի ընտանիքում կամ մի մեքենա վարում են 3 ընտանիքի անդամ, կոնկրետ ո՞նց է դա հաշվարկվելու այդ բալային համակարգը։ Կարծում եմ, որ առնվազն պետք է ազնվություն ունենալ հանրային հեռուստատեսության, բոլոր հեռուստատեսություններով, ասել, ժողովուրդ ջան, մենք կարծում ենք, որ մեր երկրում օրենք կարող են խախտել միայն հայերը եւ հայկական համարները, մյուսների համար օրենքը գոյություն չունի, որովհետեւ դա է իրականությունը։ Հետևաբար այն ամենը, ինչ որ փոփոխվել է, չի փոփոխվել, ես չգիտեմ, եթե այն չի կիրառվում բոլոր վարորդների համար, այն ավտոմատ կերպով խեղ կատակի է վերածվում։ Եվ հիմա նստել քննարկել ինչ որ մանրամասներ, որ այստեղ այ մի քիչ սենց, այ մի քիչ նենց, դուք անզեն աչքով կարող եք տեսնել, սարսափելի ավելացրել են ռուսական համարանիշներով մեքենաներ, այսինքն այդ ռուսերեն ասած լազեի կան, այդ տեղը գտել են, եւ մեծահարուստները, մարդիկ, ովքեր միջոցներ ունեն, գնում են պարզապես մեքենաներ Ռուսաստանի Դաշնությունում, հավեսով նկարվում են բոլոր կամերաների տակ ջիգյարով, պետք էլ չի գազ են տալի, որ մի հատ նկարվեն, որ ապացուցեն, ցեղ շպրտեն համակարգի վրա։ Համակարգն է լուրումունջ միայն պատժում է մեր քաղաքացիներին, շատ լավ հասկանալով, որ խնդիրը չի լուծվում, եւ պոտենցիալ մարդասպանները միևնույնն է անում են այն, ինչ որ անում են։ Հիմա դառնանք նաև մեկ այլ ցավոտ հարցի, կարմիր գծերի, որի համար մենք նույնպես շատ մեծ պայքար ենք ծավալել։ Բառացիորեն 3 ես ստանում եմ դատարանի վճիռ, որտեղ ասվում է, որ պատասխանատվության բեռը ինձ վրա է։ Խնդիրը բարձրացավ այն պահից, երբ որ ես գնացի քաղաքապետարան եւ ասացի, որ տղաներ, խնդիրը 5000 դրամը չի, մենք գնալու ենք միջև սահմանադրական դատարան եւ սահմանադրորեն ժխտելու ենք առհասարակ կարմիր գծերի գաղափարախոսությունը։ Դատարանում արդեն պարզ դարձավ, որ սովորաբար Parking City Service ընկերությունը 2 էջանոց ապացույցներ է ներկայացնում, իմ պարագայում ներկայացրել էր 12 էջ, բնականաբար ոչ մի դատական նիստի իրենք չներկայացան, եւ դատավորը մերժեց եւ ճողոպրեց դատարանի դահլիճից Գևորգ Սոսյանը, որպիսի իմ հետ նույնիսկ աչքերով չհանդիպի, չխոսի որևիցե բան։ Այսինքն պարզ է, որ պատերազմ է հայտարարված մեզ։ Սա ուղղակի թոս փչոցի է, ուրիշ ոչ մի բան։
ոչ մի փոփոխություն չի լինելու։ Ես նույնիսկ ավելացնեմ, կտեսնեք, դուք կհամոզվեք ավելի վատա լինելու։ Եթե մարդիկ ինչ որտեղ գոնես գոնանում էին այդ գծերը չտրորեն, հիմա նաև տրորելու են ու ավելի վատ դեպքեր է լինելու։ Հասկանում եք, չի կարելի մարդկանց մի 3 տարի տերորի ենթարկել, որ գից մի տրորեք 5000 տուգանվելու եք, ու դրանից հետո չէ, հիմա կարակ տրորեք, չեք տուգանվելու։ Բայց գիտեք ինչ կա, եկեք այս հարցերին էզեր պետք է մուծեք, 500000-ի տուգան կա ձեր վրեն, 5000 մուծեք, ձեր այդ բանը, վարորդական իրավունքի բանը դադարեցում տեղի չունենա։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ ոչ թե մեղմացվում է վերաբերմունքը, որպեսի վարորդը ավելի լավը դառնա, այլ մեղմացվում են օրենքների ինչ-որ դրույթներ, որոնք մեծ հաշվով չեն ազդում երթևեկության անվտանգության վրա։ Մենք միշտ ասել ենք եւ հարկ եմ համարում նորից կրկնվել, մեր պայքարը մտածողության փոփոխության մեջ է։ Եթե իսկապես, Արսենը շատ ճիշտ է նշում, եթե արդարադատության նախարարությունը, ոստիկանությունը իսկապես չի ուզում, որպեսի մարդիկ զոհվեն, մահանան, նրանք գոնե ձեզ լրագրողներին եւ մի քանի հասարակական կազմակերպությանը կհրավիրենք, ասեն գիտեք, մենք ձեզ հրավիրել ենք, որովհետեւ չենք ուզում, որ մեր քաղաքացիներ զոհվեն։ Դուք ինչ առաջարկներ ունեք գործնական, որովհետեւ զոհերի քանակը նվազեցվի։ Ես նախորդ ասուլիսում ասել եմ, նաև որ գործընթացը ձևական է, որ PR տեխնոլոգիաները օգտագործելով պատկան մարմինները եւ նորանշանակ հարգարժան նախարարուհին, այսպես ասած, ուղակի դիվիդենդներ է քաղում, եւ մեծ հաշվով ինքը հարցերին լուծում չի տալի։ Դուք ինքներդ եք հասկանում, որ եթե դու ուզում ես խնդիրը լուծես, դու պետք է չվախենաս որոշակի քննադատությունից, եւ որը ամենակարևորն է, թափանցիկ լինելուց, քանի որ գործընթացը թափանցիկ չի, քանի որ այստեղ չկա գետ 1 լրագրող, ով ներկա է եղել այդ որոշումների կայացմանը, ես իրավունք ունեմ կարծելու, որ այդ որոշումը կարացվել է հետևյալ կերպ. Նստել է նախարարը մի քանի հոգի, ասել են ինչ անենք ձևական ձևով, որ ժողովուրդը ասի դե մալածեց, ասում են դե լավ, մենք արդեն տեսեք, մենք արդեն 1 տարուց ավել է առաջարկում ենք, ասում ենք, հենց խնդիրը այդտեղ է, որ մեզ բոլորին, մենք ոստիկանության հետ ենք հանդիպել, նորանշանակ նախարարի նախաձեռնության մասին չենք իմացել անկեղծ ասած, այսինքն այնպես չէ, որ ինքը հայտարարել է, ժողովուրդ ջան, ով շահագրգիռ կողմեր, ամսի ես ինչին, ժամը ես ինչին եկեք, մենք չենք գնացել, այդպես չի եղել, իսկապես իրենց կաբինետում կայացված որոշում է, որովհետև դուք ինքներդ եք այս երկրում ապրում եւ գիտեք, որ մարդիկ կարծում են, որ իրենք ամեն ինչ ճիշտ են անում եւ կարիք չունեն խորհրդակցելու։ Ասենք նույն ձնմաքրման աշխատանքը ձեզ համար զարմանալի չի, որ ամսի 11-ին Տարոն Մարգարյանն ասում է, գիտեք, անբավարար էր, դա պետք էր ամսի 11-ին ասել, բա միչև ամսի 11-ը, հիմա կասեք, բա ինչու չէիք դրա համար պայքարում, այսինքն մենք պետք է պայքարենք, որ մարդիկ իրենց գործը անեն։ Ես կարծում եմ, որ մեր փնթիության, մեր ոչ լուրջ վերաբերմունքի պատճառով մենք այդ երեխաներին սպանում ենք։ Հայաստանում չկա ոչ մի պրոցես, որը ուղված կլինի երեխաների ճիշտ ճանապարհ անցնելուն, վարորդների կամանց քշելուն եւ այլն։ Այսինքն, եթե լիներ կանխարգելիչ գործողությունների մի շարք, մենք չենք ունենա 5-6 անգամ ավելի շատ զոհ երեխաների, քան զինվորների սահմանին։ Կարծում եմ, արագաչափերի մասով, տեսեք, ոստիկանությունը ֆիքսում է արագաչափերով արագություն տուգանում է, ճիշտ է, եւ ոստիկանությունն էլ տալիս է հաշվետվություն, սա նոնսենս է։ Ինչու՞, որովհետեւ չի կարող այն մարմինը, որը պատժում է, նաև հաշվետվություն տալ։ Բացատրեմ, մենք բոլորս վարորդ ենք եւ եկեք անկեղծ լինենք, երբ որ արագաչափի տակով անցնում ենք, կամացեսնում ենք, ճիշտ է, արագաչափ անցնելուց հետո ի՞նչ ենք անում, ենթագիտակցորեն արագություն ենք հավաքում։ Հիմա հարցը ձեզ, դուք ունեք վիճակագրություն արագաչափից 200 մետր հետո քանի վթար է տեղի ունենում։ Բայց չէ, որ սա հետաքրքիր թիվ է։ Այսինքն, եթե ոստիկանությունը չհաշվարկեր, ինչ որ մի հասարակական կազմակերպություն սրանով զբաղվեր, շատ հնարավոր է ինքը ապացուցեր, որ արագաչափերը միայն նյարդայնացնում են վարորդներին, որոնք ենթագիտակցորեն կատաղում են եւ ավելի են արագանում, եւ 200 մետր հետո արագաչափից հետո վթարների քանակը 10 անգամ ավելանում է։
Այո, Կալիֆոռնիայի նահանգում օրինակ անջատել են, ասել են ժողովրդին հերիք է, քամենք, եկեք անջատենք, ժողովրդի մոտ այդքան փող չկա։ Ոչ թե վերանան, այլ տեղադրվեն այն ճանապարհների, այն հատվածներում, որտեղ իրականում ավելի շատ վթարներ են տեղի։ Բայց դա պետք է ապացուցված լինի պատկան հասարակական կազմակերպության կողմից, այսինքն տվյալ հասարակական կազմակերպությունը պետք է ասի, վերջին 4 տարում այսինչ հատվածում այսքան զոհ է եղել, այսքան պատահար։ Մենք կարծում ենք, որ այստեղ պետք է տեղը, այսինքն տրամաբանություն պետք է լինի արագաչափերի տեղադրման, ոչ թե վարորդին միամտացնելու և գումար աշխատելու նպատակով լինի, այլ լինի տրամաբանություն հիմնված adekvat վիճակագրության վրա, որը մենք չունենք։ Եթե մարդը չի կարողանում պաշտաճ ձևով վարել, վտանգ է իրենից ներկայացնում, այդ մարդուն զրկեք, այդպես վերադաստիրակեք, բայց համակարգը ամեն ինչ տանում է դեպի ֆինանսական ոչ թե կոռուպցիա, ես ցինիզմ եմ տեսնում։ Ինչի դու չեք տեսնում։ Որ հարգելիս, եթե դու կարաս փողով 500 բալ առնես 3 ամիսը 1, ուրեմն առ քեզ արտոնագիր ցանկացածին կարաս ավտոյի տակ գցես։ Փողս տուր, դու գցի, դու պրոբլեմ չունես։ Շատ ներերություն, շատ կարճ ասեմ, ինչա դու չեք տեսնում։ Ընդամենը ոգելից կմիշկի հետ կապված։ Բավականին մեծ ուրեմն կոռուպցիոն ռիսկ կա այդտեղ։ Օրինակ 100 000 դրամ ակտը արձանագրվում առաջի անգամ, ճիշտ է։ Այսինքն դուք այդտեղ կոռուպցիոն ռիսկ չեք տեսնում։ Չէ, մի րոպե, իսկ երկրորդ դեպքում, որ արդեն գնում է երրորդին, որ դա արդեն զրկում է նախատեսում, ինչա դուք այդտեղ կոռուպցիոն ռիսկ չեք տեսնում, ու դուք չեք համոզվաշեք, որ ոնց կարելի է վերացնել դա, ես կառաջարկեմ, ասեմ, հիմիկվա մեր պետ ավտոտեսուշների վրա ամրացվի միկրոֆոն, եթե նրանց մեքենաներում այդ բոլոր ամեն ինչը տեսա ձայնագրվի, եւ վարորդի այդ հանդիպումը նրանց կայանա պարտադիր մեքենայի կապոտի առաջ պետ ավտոտեսուչի, եւ ամեն խոսքը ձայնա կոռուպցիան միանշանակ կվերանա։ Մարդիկ կարտագաղթ են, եւ չի լինի։ Եվ արդեն իրականում ոգելից կմիշտ չեն օգտագործի իրականում, ոչ թե այնտեղ մի երկու կոպեկ կտան, կամ չգիտեմ ինչ թվեր այնտեղ կեսը կտան, չգիտեմ որքան կտան։ Այլ բառերով ասած, եթե նպատակը լավնա, չես ուզում հարբած մարդիկ վտանգանան, միանգամից զրկի, էլ խի մի հատ 100 000, մի հատ 100 000, ինչ ես փողի վերածում։